Թեհրանի հայկական թաղամասում մեծացած իրանցի կինոռեժիսորը տարիներ առաջ խոստովանել էր. Ամեն ինչ սովորել է հայերից։ Հայերի եւ հայկական կինոյի մեծ սիրահար Աբաս Քյարոսթամիի մահից 8 օր անց Երևանում ցուցադրվեց նրա լուսանկարների ճանապարհ շարքը։ Ճանապարհը Հայաստանում է 2005-ից։ Ես խնդրեցի, որպեսզի թույլ տա նեգատիվները տպենք մենք։ Եվ ամբողջ նեգատիվները ինքը դրամատրեց եւ ես տպեցի բոլոր այս լուսանկարները։ Քյարոսթամին 11 տարի առաջ, երկրորդ ոսկե ծիրանի ժամանակ լուսանկարչական 40 աշխատանք նվիրեց իր ամենասիրելի ռեժիսորի Փարաջանովի տուն-թանգարանին։ Ցուցադրությունը հիացրեց հայ կինոսիրողին։ Կինոմանները բացահայտեցին նոր Քյարոսթամիին։ Բացառիկ հետաքրքիր նկարներ են։ Շատ սուր աչք ունի ինքը։ Դե բնական է, որ մեծ կինոռեժիսորները շատ սուր աչք ունեն եւ միայն կինոն իրան չի բավարարում։ Նրանք ուզում են ինչ-որ բաներ ֆիքսեն, որ մենք դա տեսնենք։ Քյարոսթամիի շնորհիվ Հայաստանը բացահայտած Մաջիդ Բարզեգյարը երկրորդ անգամ է մասնակցում հայկական կինոտոնին։ Իրանցի կինոռեժիսորին զարմացրել է Քյարոսթամիի սերը հայերի ու Հայաստանի հանդեպ։ Ուրախ է ու շնորհակալ, որ Քյարոսթամիի պարզ ու խաղաղ լուսանկարներին հաղորդակցվելու նոր առիթ ունեցավ։ Բնության մեծ սիրահար էր, հաճախ մենակ ճամփորդում էր ու լուսանկարում։ Սիրում եմ նրա կադրի մաքրությունն ու հստակությունը։ Հայ կինոսիրողը դալան ցուցասրահում կարող է եւս 5 օր լինել Քյարոսթամիի ֆոտոճանապարհորդության ընկերը։ Մարիաննա Դանիելյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։